Համալսարանի ռեկտոր պարոն Սուրեն Զոլյանին尊敬的李长春先生，尊敬的各位来宾，欢迎你们光临爱丽文国立育院办。刚他妈三年，也陕西哈马三年前跟发哈马在那个里。根据亚美尼亚政府和中国政府之间达成的协议，国家汉邦孔子学院总部委托陕西大学和爱丽文国立育院大学签订了合同，共建孔子学院。爱丽文国立育院大学孔子学院。 2020 փոխադարձ աջակցությունը բազմակողմ ձևաչափերով բարձրացրել են փոխհամբերում եւ ըստարությունը Հայաստանի եւ Չինաստանի միջեւ։ Մենք եւ մեր երկրին փորձում ենք նպաստել հայ-չինական հարաբերությունների զարգացմանը։ Մեր ծավալած գործունեությունը ողջ Հայաստանի համար է եւ մենք համոզված ենք, որ կուտակած հսկայական հայ-չինական փորձը կծառայի որպես գերազանցի եւ կողմանի հարաբերությունները որակապես նոր մակարդակի դերերու համար։ 之间的关系越来越密切，而且与中国发展关系是亚美亚对外政策的重要一环。促成这种友好关系，已经通过两国国家领导人的高层互访，还有社会上、外交上、经济上、文化和教育上的互相交流合作，得到进一步发展和提高。 我们的目的是通过各种机会，更多的认识和了解彼此文化。为了实现这个目的， 国家汉邦总部孔子学院和山西大学做出了很多贡献。爱丽文国立语言大学开设汉语课已经5年了，而且是第二选修，将来要变成第一选修，应当指出学习中文、中国书法、中国
Օրենսդրությունը աճում է Կոնֆուցիուսի ինստիտուտում չինարեն լեզու ու շուրջ ալիգրաֆիայի սովորողների միջև։ Երևանի պետական լեզվաբանական համալսարանի Կոնֆուցիուսի ինստիտուտում բնորոշ է չինական մշակույթի փորձարարական կենտրոն, որը հնարավորություն է ընձեռում ուսանողների ծանոթանալ չինական մշակույթին։ Գիտելիքում մեկնակով օգտվել փորձարարական կենտրոնում գործող գրադարանից, ովքեր առկա է ավելի քան 4000 օրինակի։ Շնորհիվ համբարձի վերաբերած ձեռքերի նաճում ունեցան 2010 թվականին կազմակերպել շնական ձեռքերի մեծ հանդես, որի բացումը տեղի ունեցավ հունիսին, այսուհետև հաջորդեց ձեռքերի ցուցահանդեսը Գյումրիի ինստիտուտում։ Կարևորագույնն է համարվում նաև այս տարի մարտի 15-ից կայացած չինարեն լեզվի միջազգային որակավորման քննության հասկացումը։ Չինարեն լեզվի միջազգային որակավորման քննությունը մեր ձեռքերում է մեր համասարում գործող Կոնֆուցիուսի ինստիտուտի գործունեության համար։ Այլերեն, քոլի ընտաշը խոնձը շերյան, կայո չունգո վենխո ակիրեն չունսին կը դուշուգան, ձա չելի նլանդի շերշեն նեն ժանշի չունգո վենխո, կան չունգո դինին դիե չունգան շու։ 书馆里有4000多册古书， 这些都是国家汉版孔子学院总部提供给我们的。我们非常感谢多亏这些丰富的图书和教材。去年6月和10月，我们孔子学院分别在埃利文国立院大学和亚美亚第二大城市匈牙利师范大学举办了中国图书展，开得很成功。 今年3月12号，埃利文孔子学院进行了汉语水平考试，这对我们来说很重要。国际汉语水平考试对亚美亚孔子学院的发展来说是个里程碑。韩巴利国民孔子学院的校长和校长是个里程碑。 Կոնֆուցիուսի ինստիտուտը իրականացնում է համարային դպրոցների ծրագիրը, որի շրջանակներում լավագույն 20 ուսանողներ հնարավորություն են ստանում Չինաստանում անմիջական շփման միջոցով ծանոթանալ չինական մշակույթին և զարգացնել լեզվական դերիքները։ 每年夏天，孔子学院还举办夏令营活动，组织20名优秀学生利用暑假去中国旅游参观、学习交流。Մենք առաջինն ենք հայոց պատմության մեջ, որ ստեղծել ենք չինարենի դասարանը։ Յուրաքանչյուր Կոնֆուցիուսի ինստիտուտ կարիք ունի տարատեսակ ուսումնական ձեռնարկների, դասավանդման ինտերակտիվ նյութերի, տեխնիկական հագեցման ուսումնական ընթացքը պաշտաճ կերպով կազմակերպելու և իրականացնելու համար։ Խորին շնորհակալություն ենք հայտնում Չինաստանի կառավարությանը, որ ունի այդպիսի հիանալի գրասենյակ, ինչպիսին է չինարենի տարածման գլխամասային գրասենյակը, համբանը, որի ծրագրերը աջակցում են ողջ աշխարհին, այդ թվում և մեզ, բացառիկ հնարավորության ընձեռելով հարստացնել գիտելիքները չինարեն լեզվի և մշակույթի վերաբերյալ, որի համար շնորհակալություն ենք հայտնում նաև և համբանին, և Կոնֆուցիուսի ինստիտուտի գլխավոր գրասենյակին և Շանսիի համալսարանին։ 我们已经编写并出版了一本中亚文的读者汉语课本。我们非常感谢国家汉版孔子学院总部给我们的帮助和支持，包括提供了很多图书、教材和所有的先进教学设备，而且还包括先进的管理方式和教学方法。同时，我们非常感谢中国政府坚持了孔子学院，使世界各地，包括亚美亚的学生，能够学到地道的中文和了解中国文化。 Թույլ տվեք հայտնել ձեզ մեր խորագույն շնորհակալությունը ձեր անհնարատելի աջակցության համար Երևանի պետական լեզվաբանական համալսարանի Կոնֆուցիուսի ինստիտուտի աշխատանքների, ինչպես նաև ընդհանրապես հայ-չինական հարաբերությունների զարգացման գործընթացում։
Ձեր պատրաստականությունը աջակցելու Հայաստանում Կոնֆուցիուս ինստիտուտը գործընթացը դարձնում է մեր ապագա հաջողությունների եւ ձեր բերումների գրավականը։ Հուսով ենք, որ ձեր այսը կնպաստի մեր երկու երկրների միջև հետագա համագործակցության ավելի բարձրավոր եւ արդյունավետ աշխատանքի։陈建德李长江先生，您的到来是中亚的又一个文化交流，深深到了新的高度。亚美亚孔子学院即将有一个盛大的发展。最后，让我再次表达对您的敬意和衷心的感谢。 Մեծ արգո պարոնայ, համասանի հիտխողոքի որոշման, պարոն Լիշանչունին, մենք շնորում ենք մեր ոսկե մեդալը, ինչպես նաև իհիշատակ համասանի որոշ սուվենիրներ և պարքերներ։ Куда? На что? Пусть просто ответит. Если. Ну и микрофон. Микрофон этот кусает, Мартин.孔子学院的学生安妮，两年前我们的国家有了孔子学院，从此越来越多的人，越多的亚美尼亚人爱上这里。孔子学院不仅教会了我们汉语、书法、武术，更丰富了我们对中国的了解。中国是一个有着悠久历史的灿烂文明的国家，我喜欢汉语，热爱中国文化。 Ֆեչանսիվան ջան լայնեն յոջի հույվե յաջոն յոհա գումշեն լիլյան Ես Երևանի Պետական Դասավորական Ավարտյան Շարժանավարտի աշանը Երկու տարի առաջ մեր երկրում բացվեց Կոնֆուցիուսի ինստիտուտը եւ այդ ժամանակ մնի շատ հայեր սիրեցին այս վայրը Այստեղ մեզ ոչ միայն չինարեն, չինական ուշու, չինական գեղագրությունն են սովորեցնում, այլև հարստացնում են մեր գիտելիքները չինաստանի մասին։ Չինաստանն ունի բազմատարյա պատմություն եւ հարուստ քաղաքակրթություն։ Մենք սիրում ենք չինարենը, մշակույթը։ Եվ ուսում ենք հետագայում մենք նույնպես հնարավորություն կունենանք մեր ներդրումն ունենալ հայ-չինական բարեկամական հարաբերություններում։ Ցինթե,我們孔子學院的學生將為您奉上一台文藝演出。參加演出的演員們有的學習了兩年漢語，有的則剛剛接觸漢語。 我们将乐队汉语和中国文化的热情，欢迎您的到来，希望您喜欢。Այսօր մենք Կոնֆուցիուս Ինստիտուտի ուսանողներ ձեր պատվին կազմակերպել ենք միջոցառում։ Կոնֆուցիուս Ինստիտուտի որոշ ուսանողներ երկու տարի է ինչ ուսումնասիրում են չինարենը, իսկ ոմանք նոր են սկսել ծանոթանալ այդ լեզվին։ Մենք չինարենով ներկայացնենք մեր սերը և հետաքրքրությունը չինական մշակույթի հանդեպ։ Հուսով ենք ձեզ դուր կգա։现在，让我们以热烈的掌声欢迎远道而来的李昌春先生。亚美尼亚孔子学院文艺演出现在开始。 Հայաստանի Կոնֆուցիուս Ինստիտուտի կազմակերպած միջոցառումը հայտարարում ենք բացված։ Յամենիա շիկա յոջե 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 յ
亚美尼亚人民能歌善舞，热爱生活；亚美尼亚学生勤奋好学，聪明伶俐；亚美尼亚民族歌舞以它优美的旋律和欢快的节奏衔玉世界，比如马道舞曲上了号。 Հայաստանն ունի բազմադարյա պատմություն և քաղաքակրթության հնագույն օրենքներից է։ Հայաստանը սիրում է երգել և պարել կենս ուրախել։ Իսկ այս ուսանողները ուսումնատեն չեն խելացի և հնարամիտ։ Հայկական ժողովրդական պարերը սիրվել և մեծ հետաքրքրության են արժանացել ամբողջ աշխարհում։ Այդպիսի հայկական ժողովրդական պար է նաև Շանախոն։ 首先有请亚美尼亚爱语的国立燕大学学生及亚美尼亚民族歌舞欢迎李昌春先生的到来。 Հայկական ժողովրդական պարով կողջունեն պարոն Լի Չանչունին։